Սովետական կառավարության կազմի 60% պոլիտեխնիկական ինստիտուտի շրջանավարտներ են։ Այդ 60-ի 60%-ը մեխանիկական ֆակուլտետի շրջանավարտներ։ Որովհետև այն ժամանակ առաջնահերթություն բանջում էր ինժեներական գիտելիքներով հագեցած կառավարիչներ, և ոնց որտեղ դա հաջողվում էր։ Հիմա քանի որ մեր առաջնահերթությունը համարյա անհետացել է, ընդհանուր 2741 կազմակերպությունների կարգավորական ընդհանուր մի քանի տոկոսն արդյունաբերական, մնացածը կամ առևտրային են, կամ գազային մատակարարում կամ լույս, ինժեներներ չկան, բայց արդյունաբերությունը վերականգնելու համար առաջի դեմքը պետք է լինեն արդյունաբերողներ, այդ գործից հաշվացողներ։ Դժբախտաբար կամ լավագույն դեպքում տնտեսագետեն, բացագույն դեպքում իրավաբան կամ ինչ-որ մի անդար շատ հեռու այս ոլորտից մասնագետներ։ Ուրեմն իմ հույսնանա, որ օրինակ արդեն ընդերկի և էներգետիկայի նախարարը, որ տեխնիկական ինստիտուտի շրջանավարտը, արդեն նշանակում է, որ ինքը գործից հաշվացող է, ուրեմն փորձ։ Եթե նման կադրային քաղաքականությունը ճիշտ հաշվարկի, կգա այս նոր սերունդը, որ արդեն հիմնականում ձևավորվել ազատական շուկայի շրջանակում, կարող է ինչ-որ հարցեր լուծում։ Իսկ հարցեր լուծումը որն է, մենք պետք է ունենանք գոնե մի քանի 100,000 առաջնային աշխատատեղեր, որ դրա կողքը ձևավորվի կրկնակի երկրորդային աշխատատեղեր, երրորդային, և մեր արտագաղթը նրանով ուդադարին թակարակը հետ գաղթ կլնի, նրանց, ովքեր գնացել են այլ երկիր, չեն կարողացել հարմարվել։ Դրա համար մեզ պետք է մոտավորապես 150 միլիարդ դոլար, որ մենք կարող ենք գոնե մի 10-15 հատ առաջատար 150 միլիարդ դոլար, որ մենք կարողանանք արտաքին շուկայի համար մրցունակ արտադրանք տալ։ Այն ինչ որ մենք սովետի ժամանակ արտադրում ենք, մրցունակ չեն, այդ գործարանը վերականգնելը իմաստ չունի, որտեղ դրա այդ արտադրանքը ոչ ոք չի արում։ Մի օրինակ բերեմ, որ պատկերացնենք իրավիճակը։ Ջերժինսկու գործարանի հաստոցները արտադրած ճշտությունը 9-10 աստիճանի է, Շվեյցարիայում կան 11-12-13 աստիճանի։ Այս հաստոց արտադրել համար Շվեյցարիայից 1 միլիոն դոլար այն տարի, որ այդ ճշտության հաստոցները բերեն մեզ մոտ, որ այն հանգույցները, որոնք ճշտության բանեն, բացի դրանից, նույն հաստոցը ու ճապոնականը քշրի մեջ 5-6 անգամ տարբերություն կար, այսինքն ավելի շատ մետաղ է ծախսում, որտեղ սովետական մետաղը պրոբլեմ չէ։ Երկրորդը, ես այդ ոլորտը ուսումնասիրել եմ հատուկ պատվիրայրը, Կամոյի ռելեի գործարանը, կոնդենսատորների գործարանը, սենց կոնդենսատորներ են արդարում, ճապոնական Հայաստան է, 10 անգամ ավել միջակայքն է, քիչ է դարձ, մա մենք տեխնոլոգիան չունենք, ուրեմն վերականգնելու է։ Իսկ այնքան լրանմամբ վատ ընտրություն չի նախարարների։ Հլը որ ոնց որ թե մի քանի շատ հաջողակ տեկնացումներ կամ հաստատված արդեն նախարարներ, դա հույս կունենանք, որ ամբողջ կառավարական կազմը կլնի պրոֆեսիոնալ։